Normal կարծում եմ արդեն ընտրությունը եղել, ժողովրդի կամքը արտահայտվել է։ Շատ քիչ են արդեն ընտրություններ եղել Հայաստանում, սա դրանցից մեկն է։ Ես անձամբ ընտրել եմ Փաշինյանին, վստահում եմ ու հավատում եմ, որ Հայաստանի վիճակը լինելու է լավ, ինչ եղել է անցյալ 20-30 տարիների ընթացքում։ Ես Կարվաճարը, я недовольна результатами, потому что, может быть, малейшая надежда, что будет все хорошо, но я не думаю, что с Пашиняном у нас есть будущее. Отличный результат, четкое, чистое, выборы вели. Никакое нарушение, ничего абсолютно.